Ձին ես մի քանի ամսից գնում եմ բանակ։ Կսպասես ինձ։ Կսպասեմ։ Իրականում երկու տարին շատ երկար ժամանակահատված է ու այդ ընթացքում ինչ-որ բաներ կարող ապոխվում։ Չեմ կարծում, որ սերը փոխել լինի, ես կսպասեմ։ Ու երբ որ հետ գամ ուզում եմ, որ ձեռքը բռնեմ ու բոլորին հայտարարեմ, որ դու իմ հարսնացումս ես։